ես ինչ մոմա, ինչ սեղանա, ես ինչ ապսեա։ Մենք որոշել ենք հոգի կանչենք։ Ես հասկանում եմ ստեղ ինչա կատարվելու, ես փաս։ Տղեկ, բա հիմա ոնց ենք հոգի կանչելու։ Պետք է զանգենք, կանչենք։ Նարեկ, ես ինչ ես ասում, ոնց ենք զանգելով կանչում, համարը չունես։ Բավաս կանչենք։ Յաջան կանչում է մարի, էլ մի չարչարի թոխոյանի։ Հավայց ես չինի, պտի կոնքրետ մարդու անուտանք, որ գա եք մարդու ոգին։ Յարջան տիկոն է մարի, էլ մի չարչանի թոխոյանի։